Քահանայի ծառայությունը սկսվում է տնից, երբ ընտանիքում կա սեր ու խաղաղություն, դա նաև փոխանցվում է աշխարհին։ Տերմանու քահանա Զեյնալյանի տանը մի աշխարհ սեր ու ժպիտ կա։ Տունը ջերմացնում են նրա 4 զավակները՝ Մարթան, Մոնթեն, Եվան եւ Արփին։ Այսօր նրանց է միացել Սառան, Տերմանուկի քրոջ դուստրը, եւ որոշել են միասին շքեղ տեսքի բերել տոնածառը։ Մինչ տան փոքրերը տեսքի են բերում տոնածառը, Տերմանուկը հյուրասենյակում խնամքով պահված ընտանիքի տոհմածառի էսքիզն է բացում։ Ես սերում եմ Զեյնալյան ազգատոհմից, Զեյնալյան գերդաստանը 1946 թվականին եկել է Պարսկաստանից։ Իմ պապերը Բուրվարի շրջանում են ծնվել, այնտեղ են մեծացել։ Մեր պապը եղել է Սայաթ պապը, բայց Սայաթը Մելիք Հովսեփի տղան էր։ Մելիք Հովսեփը այն երևելի անձանցից մեկն է եղել, որին Շահ Աբասը շատ է վստահել եւ սիրել։ Եվ հավանաբար հիմնական արմատները Զեյնալյան գերդաստանի ընտանիքի սերում են Նախիջևանից։ Տոհմածառի յուրաքանչյուր ճյուղ մի կյանք է, մի պատմություն, հավատքի ու ազգային արժեքների շարունակություն, ասում է Տերմանուկն ու պատմում իր կյանքում մեծ դեր ունեցած տատի մասին։ Տատս շատ մեծ մտավորական էր։ Ես, որ հոգևորական եմ դարձել եւ շուրջ 20 տարվա օծյալ քահանա եմ, ամբողջ կյանքս պարտական եմ իմ տատիկին։ Պարսկաստանում ծնված մեծացած տատի պատմած հազարավոր պատմությունները անգնահատելի արժեք են, նույնիսկ Ռաֆու վեպերի իրական հերոսներից մեկը տատիկի հայրն էր։ Ռաֆու Խաչագողի հիշատակարանի մեջ որոշակիորեն խոսվում է մեր այդ պապու մասին, բարուն պապու մասին, որ տատիկիս կողմից ինքը իր պապն էր, պապի հայրն էր։ 1800-ականների պատմական շատ դրվագներ, որոնք Ռաֆու պատմավեպերում տեղ չեն գտել, Տերմանուկի տատն անգիր գիտեր։ Պարսկաստանում նույնիսկ Շուրիշկանի ավետարանի հրաշքն էր տեսել։ Եկեղեցու զորության տեսիլով էլ թոռներին պատգամել է ամուր մնալ հավատքի մեջ։ Ամեն տարի տատս մեզ տանում էր եկեղեցի եւ նույնիսկ մանկահասակ էինք, փոքր 3-4 տարեկան երեխաներ էինք, ասում էր՝ «Պիտի ես քարը համբյուրես, այս քարը համբյուրես»։ Երբեմն պատահում էր, որ մեզ տանում էր վանք, մայրաթոռ էր տանում, ամբողջ վանքի պատերը համբյուրելով գնում էինք մինչև դուռը։ Եվ հենց միշտ ամեն անգամ հիշում եմ իրեն հատկապես պատարագ մատուցելու ժամանակ, շատ հետաքրքիր այդ վերջին օրերն էր իր կյանքի, 94 տարի ապրեց։ Մի անգամ ինձ ասաց, որ դու քահանա ես, ես քեզ մի խորհուրդ տամ։ Ինչ ծես որ կանես, ինչ խորհուրդ որ կանես, քահանա ես, կարող է մի բանել կիսատ ասես, բայց պատարագը ամենաշքեղը կանես։ Եվ ես հետևելով իրեն այս 20 տարիների ընթացքում երևի թե չեմ հիշում տես պատարագ, որ շքեղ եւ խանդավառ արած չլինեմ։ Տերմանուկի տունը նաև ամենօրյա հյուրերով է հարուստ, դուռը միշտ բաց է, եթե նույնիսկ տանը չեն։ Դռան բանալու տեղը հյուրերը անգիր գիտեն։ Մորական պապս էլ այսպես էր եւ ես հավանաբար որոշակիորեն նաև իրենից եմ ժառանգել, իմ պապին ասում էին Ղովտ, Աստվածաշնչից հայտնի այն հյուրասեր Ղովտի անունն էին տալիս իմ հմայակ պապին։ Հյուրերին ավանդական ճաշատեսակով հյուրասիրելու ընտանեկան ավանդույթը նույնպես պահպանում են տոնական համեղ ուտեստների կողքին պատվավոր տեղը զբաղեցնում է չորաթանով ապուրը կամ բորանին։ Բորանի պատրաստելը Տերմանուկի ընտանիքում առանձնահատուկ արարողակարգ է։ Մինչև հիմա էլ մայրս բորանին պատրաստում է։ Ամեն տարի գիշերը 12-ին մեր ազգականների մեջ մարդիկ կան, որ հատուկ միայն բորանի համար գալիս են մեր տունը, ինքը բորանին ինչպես էին պատրաստում, 4 թանը պատրաստում էին, հիմա քամած մածուն, որ ասում են, տատիկս ժամանակին չորացնում էր այդ բանը, 4 թանը, եւ հետո դա պահում էր։ Ձմռան այս ամիսներին
կավի ամանի մեջ ձեռքով այնքան էր հարում, մինչև որ դառնում էր հիմնական այդ բորանի բաղադրիչ մասը։ Եվ մեծ սիրով մենք վայելում ենք այդ բորանին, որտեղ սպասում ենք, որ ամսի 31-ը գա, շատերն էլ հատուկ դրա համար մեր տուն են գալիս։ Տեր-Մանուկի ընտանեկան սեղանից անպակաս է օրհնված աղը, նշխարքն ու սեփական ձեռքերով քամած մեղրը։ Մեղուների լեզուն անգիր գիտի, բայց եղել են դեպքեր, որ մեղուների խայթոցից այտուցված երեսով էլ է քահանայական կարգ կատարել։ Երեցկինը Անին անվանի գործիչ գրող Ավետիս Ահարոնյանի զարմուհին է, իր տատիկից փոխանցված հիշողությամբ է կիսվում։ Հայրական կողմից տատիկս, Համալյա տատիկս նույնպես սերում է Արևմտյան Հայաստանից, նրա ծնողները Եղեռնի ցեղասպանության ժամանակ եկել են Հայաստան ու նրա մոր եղբայրը բոլորիս հայտնի Ավետիս Ահարոնյանն է։ Ինչ էր պատմում Ավետիս Ահարոնյանի Ճիշտն ասած, շատ քիչ բան եմ հիշում, որովհետև այդ ժամանակ փոքր ենք եղել ու ինչքան որ մնացել է հիշողությանս մեջ շատ կծկտուր, իրենք այն ժամանակ մի քիչ վախենում էին այն փաստից, որ կիմանային Ավետիս Ահարոնյանը իրենց հետ ազգակցական կապ ունի, տատիկիս եղբայրը ցանկացել է կուսակցության մեջ ընդունվել ու այն փաստը, որ Ավետիս Ահարոնյանը իր մոր եղբայրն է, մի փոքր խանգարել է ու հիշում եմ, որ տատիկս պատմում էր, որ գիշերով Ավետիս Ահարոնյանի բոլոր գրքերը իրենք հավաքել էին միտեղ ու թաղել են իրենց այգու բակում, որ հանկարծ տունը խուզարկելիս չգտնեն փաստեր էլի, որ կապ ունեն Ավետիս Ահարոնյանի հետ։ Սա եմ հիշում հիմնականում։ Իրելի հայրենագարոտ, հայրենագիչներ, այս նոր տարու հանդիսավոր ժամին վերուշենք մեր հայրենիքը, որ այսօր հակառակ իր անցյալ փայլուն քաղաքական դարձած է անապատ ու խոփան թուրքերի ձեռքից։ 44-օրյա պատերազմով է անցել Տեր-Մանուկը, տեսածի ու զգացածի մասին հազվադեպ է արտահայտվում, կարևորի մասին սակայն չի լռում։ Պատահեց այնպես, որ ամբողջ գնդով շուրջ 200 հոգի արկի սուլոցը լսել ենք եւ բացականչել ենք Տեր ողորմյա, արկանգելա չի պայթել։ Կան մարդիկ, ովքեր որ կենթանի են, ողջ են եւ իրենք այս մասին մինչեւ հիմա խոսում են։ Եվ ես այս բանը միշտ կրկնել եմ, այն զորքի հետ, որ գնդերեց է եղել, ցավալիորեն մենք քիչ էինք գնդերեցներս, բայց այն զորքի հետ, որ գնդերեց է եղել, այդ զորքը ամենակիչ կորուստներն է տվել։ Պատերազմի փորձությունն անցած քահանան 2026-ը վերադարձի տարի է հռչակում, վերականգնելու կորուստները եւ վերադարձնելու կորցրածը։